տպավորությունը ընդհանուրապես վատը չի, այն առումով, որ ազատ կարող ենք հանդիպել հասարակության հետ, մեր քաղաքացիների հետ, ազատ կարող ենք տեղաշարժվել Հայաստանով, դա դրական է, քանի որ նախկին փորձը հիշում եք, ինչ կան դաժաններ հանրապետական կուսակցության իշխանության ժամանակ, հիմա կառավարությունը իր խոստումները կատարում է, բավական ազատ է, պարզ է միշտ լինում էլ ինչ-որ նեգատիվ երևույթներ, մտավախություններ, առանձին դեպքերում եմ մարդկանցից լսում ենք, որ ինչ-որ փողի բաժանման ինչ-որ վտանգներ կան, դա մենք լսել ենք ու ես հայտարարել եմ դրա մասին, լսել ենք Գյումրիում և Կոտայքի մարզում, ի պատիվ դատախազության արձագանք կար, ստեղ գիտեք, կարևորը նա չի, որ հեշտ է ապացուցել այդ փաստերը, կարևորը նա է, որ աղազանգներին դատախազությունը արձագանքում է, դա շատ կարևոր է, ի վերջո մարդիկ վախում են ասել, երբ որ մենք հարցնում ենք, դուք կհամաձայնվեք, որ գրենք, օրինակ, դա այդ փաստերը ֆիքսենք, ձեր անունները, որ փոխանցենք ինֆորմացիան պատկան մարմիններին, մարդիկ ուղղակի վախում են, բայց գլխավորը, որ պետական ինստիտուտները արձագանքում են, դա կկանխի… Գիտեք, ես չեմ ուզում ասել ինչու, քանի որ միջև քննություն չլինի, միջև ապացույցներ չլինի, դա սխալ կլինի, դա ինչ-որ հակակառուցություն է, մենք դրանով չենք զբաղվում, բայց այն փաստը, որ մարդիկ աղազանգում են, ցույց է տալիս, որ նախկինից եկած այն վատավանդույթները ինչ-որ չափով տեղ են տալիս տեղերում, ստեղ է, որ ես համոզված եմ, որ այս առակ արձագանքը դատախազության կանխի, նույնիսկ միջոցառումներ չես հասցնի անել, բայց կկանխի, դու գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն արեց, որ մեկ դեպքում չէ, բավական մեծ կաշարկի փաստը ֆիքսվեց, դա էլ ես համարում շատ կարևոր, քանի որ երբ որ պետության առաջի դեմքը դա հայտարարում է, դա էլ զսպիչ մեխանիզմ է այն մարդկանց համար, ովքեր ուզում են հին մեթոդներով ընտրվել կամ մասնակցել ընտրությունների հին մեթոդներով, պետք է դա կանխել, հասկանում եք, մեր ժողովուրդը ինտելեկտուալ ժողովուրդ է, ամոթ է փորձել մեր ժողովրդին բերել հին այդ համակարգին, երբ որ նսեմացված էր մարդը, իրանք չուներ քվեարկել կամ ուզում էին ուղորդել, հիմա ժամանակները փոխվել են, իմ ընդհանուր տպավորությունը արշավից վատը չի, ազատության աստիճանը կա, բայց մենք պետք է էլ ավելի լավին հասնենք, ի վերջո ազատ լինի, ոչ մի խոչընդոտ ընդհանրապես չլինի։ Շնորհակալություն հարցի համար, իրոք մոտավորապես 10 օր առաջ մի քանի ուսումնասիրությունները, մանրամասն հետագրքիր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բավական բարձր տոկոսներ ունենք, բայց դուք ճիշտ եք, ցույց են տալիս, որ ավելի շատ ճանաչում են Երևանում, այլ ոչ թե մարզերում, այդ բացը մենք սկսեցինք փակել, մարզերում եղել ենք ու պատկերացնում եք, որ ամենա հյուսիսային մասի գյուղերում, երբ որ մենք երեք մտել էինք, երեք Տավուշի մարզում էինք, պատկերացնում ենք, մարդիկ վազելով գալիս էին, ասում էին, որտեղ է Ժիրայ Սեֆելյանը, որտեղ է Ստեփան Գրիգորյանը կամ Արա Պապյանը կամ Վարուժան Ավետիսյանը, մենք հասկացանք, որ այդ կամպանիան, որը մենք այս վերջի մի շաբաթը տանում ենք, իր արդյունքները տվեց, պատկերացնում ենք, ամենա հյուսիսում կամ հյուսիս արևելյան մասում գտնվող մեր գյուղերում ճանաչում են ծածկածերին, դա դրական է, ուրեմն մենք կարողացանք աշխատել, բայց ճիշտ է, պետք է շարունակել, որ մարզերում, բոլոր մարզերում հավասարաչափ ինֆորմացիան հասնի, ինչքան էլ մենք չենք ասում հեռուստաալիքներ, օնլայն, մարդիկ ուզում են անմիջականորեն հանդիպել մեզ հետ, ես օրինակ շատ ինձ համար շատ կարևոր էր, որ մարդիկ լսում են ինձ, մոտենում են, ասում են, գիտեն, որ Սասնածրերի հետ եմ, երկրորդ հորիզոնականն եմ զբաղեցնում այդ կուսակցության ցուցակում, դա ուրեմն ինֆորմացիան կամաց-կամաց տարածվում է, ավելի շատ մեզ ճանաչում են նաև մարզերում։ Արդյոք սա համարում եք իշխանությունների կողմից
հանրապետականի հանդեպակակարարություն, ինչ որ ես կասեի այդպես, մենք այլ ձևով նայում ենք այդ երևույթներին։ Իրոք պայքար կոռուպցիայի դեմ պետք է, նաև սելեկտիվ, ընտրովի պետք է, մենք դեմ չենք, դա նորմալ է, բայց մեր դիրքորոշումը սկզբունքային է, ազգային ժողով ընտրվելուց հետո մենք բարձրացնենք հարց, որ համակարգային սկսվի այդ պայքարը։ Գիտեք, սելեկտիվ պայքարը առանձին դեպքերում արդյունք տալիս է, բայց ընդհանուր առմամբ կարող է վարքաբեկել այդ պայքարը կոռուպցիայի դեմ։ Նայեք, լիքը մարդկանց կալանավորում էին, հետո դատարանները ազատ էին արձակում, ու մարդիկ չեն ուզում խորանալ, որ այդ դատարանի սխալն է կամ սխալ չի, մարդիկ ասում են, «Էս ի՞նչ պայքար է»։ Կալանավորում են, հետո ազատում են, հետո կալանավորում են, հետո նորից ազատում են։ Ու ես կարաչարկեի նոր կառավարությանը անցնել համակարգային պայքարի կոռուպցիայի դեմ, այլ ոչ միայն սելեկտիվ։ Օրինակ, հիմա դուք կոնկրետ դեպք բերեցիք, ես մենք տարածում ենք բոլոր կոնկրետ դեպքերին, որ ավելի ճիշտ է անցնել համակարգային, ու համակարգային, երբ որ սկսես պայքար կոռուպցիայի դեմ, այդ կոնկրետ հարցերն էլ կլուծվեն, կպատժվեն այդ կոնկրետ մարդիկ, բայց դա սելեկտիվ չի լինի։ Հիմա ինչ են ասում հանրապետականները, այո, պարզա հանրապետական, այո, շինծու է, շաբաթ չէ, շինծու չէ, 3 շաբաթ կարելի է սպասել, նա զրկվեր անձեռնմխելիությունից, ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում, իրանք այդ սխալներով նոր կառավարության օգտվում են, հետո ասում են, դուք հատուկ եք անում միջև ընտրությունները, բաները ռեյտինգ հավաքելու համար, որ դա չլինի համակարգային։ Համակարգայինը գիտեք ինձ մեջ ինչ է պարանոկա, ամեն ինչ, և օրենքի փոփոխություն, և դատական մարմինների փոփոխություն, և այլ, այդ համալիր է, կոմպլեքս է, դա է պատճառը, որ ավելի լավ է պայքարել համակարգային կոռուպցիայի դեմ, որ այդ գողոնը, այդ գողացած փողերը, լվացված ու դուրս բերված փողերը հետ բերես, հետո դու գիտեք, տարբեր մեթոդներ կան, նաև այդում լյուստրացիայի, նաև այդում անցումային արդարադատության, որոնք ավելի մեծ էֆեկտ են տալիս։ Հիմա կոնկրետ մի մարդու դեմ բռնում են, հետո սկսվում է պրոցես, այդ մարդը հետո փախչում է երկրից, ու հետո չես էլ կարող բռնել, բերել։ Ուրեմն այս մեթոդից սելեկտիվ պետք է հրաժարվել, անցնել համակարգային։ Ոնց է պատկերացնում համակարգային պայքարը կոռուպցիայի դեմ, ի՞նչ մեխանիզմ պետք է մշակեն իշխանությունները, կամ դուք ինչով եք պատրաստ օժանդակել նրանց։ Նո, առաջինը մենք կօժանդակեն միանշանակ։ Մենք ունենք բարձր մակարդակի իրավաբաններ մեր թիմում, ու իրանք փաստաթղթեր կպատրաստեն, ունենք տնտեսագետներ, որոնք նաև կոռուպցիայի դեմ պայքարի հետ կապված մեխանիզմներից մեկը, որը մենք օգտագործենք, մենք կներգրավենք այդ պրոցեսի մեջ ազգային ժողով լինելով բոլոր այն մասնագիտացված ՀԿ-ների հետ, հասարակական կազմակեր, ովքեր պատրաստել են, գիտեք, դրա հետ կապված պատրաստված փաստաթղթեր կան լրջագույն, ես ուղղակի ծանոթ եմ այդ կազմակերպությունների առած գործի, դա էլ կօգտագործենք, բայց կարևորագույն մեխանիզմներից մեկը, այի պորտուգալսի կոնկրետ, դա անցումային արդարադատության մեխանիզմներ են։ Օրինակ, կան երկրներ, որոնք օգտագործում են այդպես կոչված ՀԿ կոռուպցիոն դատախազության մեխանիզմը, ոչ թե ընդհանուր դատախազության մեջ, այլ այդ առանձին մարմին են ստեղծում, որը մասնագիտացված է կոռուպցիայի դեմ։ Նույնը դատարանները, դատարաններում ստեղծվում են այդպես կոչված հակակոռուպցիոն դատարաններ, որոնք դրանով զբաղվում են։ Հիմա գիտեք, ընդհանուր Արտյանի դատարան տալիս են, իրանք ոչ մասնագիտացված են, չգիտես ինչ է կատարվում։ Ուրեմն անցումային այդ արդարադատության մեխանիզմները մենք պլանավորում ներկայացնել կառավարությանը։ Բանակցային գործընթացը տանուլ են տալիս, Ալիևը նոր պատերազմի է պատրաստվում և պայմանավորվել են Փաշինյանն ու Ալիևը դեկտեմբերի 9-ի շուրջ մինչև այս հարաբերական հանդորի մասով։ Դուք ինչ եք կարծում, այնպես վտանգ կա, թե սա պարզապես հանրապետականի կողմից քարոշչական։ Նո, գիտեք, հանրապետականները փորձում են ցույց տալ, որ իբր իրանք ընդդիմություն են, իրանք կեղծ ընդդիմություն են, եթե իրանք կառավարեին նորմալ, կորցնեին իշխանություն, մենք կասենք, այո, թող զբաղեցնեն այդ տեղը, բայց իրանց տեղը ուրիշ տեղում է, էլի, բանտերում է իրանց տեղը, քանի որ հասցրեցին մեր երկիրը այս վիճակի, դու գիտեք, մենակ վերջի 10 տարվա մեջ 370 000 մարդ ի պաշտոն է
լքեց Հայաստանը, դա պաշտոնական տվյալներ են։ Իրանց գործունեությունը բերեց նրան, որ նույնիսկ մենք ազգային ավիաուղիները կորցրեցինք։ Ինչ վիճակում են գտնվում մեր ճանապարհները դեպի Իրան, դեպի Վրաստան, ընդայնս լավ գիտեն, ուրեմն թող իրանք լրեն։ Բայց Ղարաբաղի հարցով ես ձեզ ասեմ, իրոք մեր դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանի կուսակցության դիրքորոշումը տարբերվում է։ Մենք ասում ենք Ղարաբաղի հարցով մենք պետք է անպայման սկսենք process միացման Հայաստան Արցախ, որ այս ձևի դիմադրենք մարտահրավերների։ Նիկոլ Փաշինյանը մոտավորապես ես իրանք պետք է ասեն իրանք դիրքորոշումը, ես ոնց եմ հասկանում, իրանք ուզում են այդ մեթոդը կամ մադրիդյան սկզբունքների ճանապարհով գնալ, որտեղ որ նաև նախատեսվում է տարածքների զիջում։ Մենք ասում ենք դա ակտուալ չի այսօր, ոչ այն պատճառով, որ Հայաստանը պատրաստ չի ինչ-որ զիջմանը, այլ Ադրբեջանը ոչ մի փող զիջման պատրաստ չի, Ադրբեջանը ասում է Երևանն է մերն է, ուրեմն մենք հորդորում ենք կառավարությունը լսել մեր կարծիքը, որ իրոք ծանր վիճակի մեջ հայտնվենք, քանի որ Ադրբեջանը ոչ մի զիջման չի գնա, ուրեմն մադրիդյան սկզբունքները որպես այդպիսին այսօր ակտուալ չեն ու չեն էլ աշխատի։ Ես թերությունը ես կարծում եմ, որ բանակցություններ չկան, քանի որ հիմա էլ չկան, քանի որ Ադրբեջանը չի ուզում։ Ուրեմն դուք ճիշտ եք, ինչի շուրջ բանակցենք, եթե մյուս կողմը չի էլ ուզում բանակցել։ Ես կարծում եմ, բանակցությունները, եթե նույնիսկ լինեն, ես կարծում եմ, այդ բանակցությունները պետք է նրա շուրջ լինեն, որ իրոք հայկական կողմը պարտավոր է ստանձնել պարտավորություն, հայկական կողմը չգրավել Բաքուն, եթե Ադրբեջանը պատերազմ սկսի։ Այդ փողզիջմանը մենք համաձայն ենք, ուսուցիչները ասում են, իրոք մենք լուրջ ուժենք, մենք ասում ենք, որ պետք է միավորվեն Արցախը ու Հայաստանը, բայց որ լարվածություն ավելորդ չլինի, մենք այդ գարանտիան պետք է տանք Ադրբեջանին չգրավելու Բաքուն։ Ձեր ընտրությունների մասնակցությունը արդյոք չի վնասի ձեր անկախ փորձագետի իմիջը, եթե հանկարծ չանցնեք չի վնասի, քանի որ կասկածություն են, որ կանցնենք, բայց ես պատրաստ եմ քննարկել այլ տարբերակներ, ես կշարունակեմ սասնացրերի հետ աշխատել ցանկացած դեպքում, կանցնենք ազգային ժողով, չեն կանցնի, քանի որ այդ համագործակցությունը ավելի հերանակարային է։ Ես պնդում եմ, որ Հայաստանը կանգնած է և հնարավորությունների, և մարտահրավերների առջև, շատ հետաքրքիր ժամանակահատված ենք ապրում, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ռուսաստանը և Թուրքիան փոխում են խաղի կանոնները։ Ու այդ փոփոխությունը անպայման չի, որ վտանգներ է բերում, նաև հնարավորություններ։ Սասնացրերը նայում են առաջ, այնտեղ Սասնացրերում կա Ժիրայր Սեֆելյանի մասշտաբի մարդ, չէ, ովքեր ռազմավարական մտածելակերպ ունեն, մենք էլ իրանց հետ ենք, Արապապյանը մեզ հետ է, մենք գալիս ենք ոչ թե ինչ-որ մի քանի մանդատի համար, ինչը այնուամենայնիվ շատ կարևոր է ու պետք է ունենալ ֆրակցիա, բայց նաև գալիս ենք նրա համար, որ այն մանդատները, որ ի հայտ գան ու ուժեղանան, որ մենք պատրաստ լինենք պատասխանել, ու այս ձևի ուշ Սասնացրերի ուշ շատ կարևոր է, որ լինի ազգային ժողովում ու ընդհանրապես լինի քաղաքական դաշտում, որ այդ մարտահրավերների ժամանակ, երբ որ կփորձեն ապակայունացնել Հայաստանը, աջակցենք և կառավարությանը, և մեր կառույցներով կայուն պահենք մեր երկիրը։